Գիտեք, սովորաբար նման հանդիպումները պատրաստվում են ոտքի վրա հանդիպման արդյունավետությունը ինձ համար այդքան էլ հասկանալի չի։ Ես չեմ ուզում բացառեմ, բայց քանի որ որևէ նախապատրաստական աշխատանք չի տարվել բարձր մակարդակի հանդիպման, կարծում եմ դրված վաղաժամ է։ Միևնույն ժամանակ շատ կարևորում է մարդկանց նախարարների մակարդակով հանդիպումը, որը որոշակի ինձ դադարից հետո հնարավորություն կտա ճշգրտելու մեր մոտեցումները, մեր սպասելիքները, Ադրբեջանի մոտեցումների հարմացում մենք փորձենք լսենք, արդյոք կա որոշակի փոփոխություն պաշտոնական Բաքվի դիրքորոշումներում, և հույս ունեմ, որ այն կարող է նպաստել առաջնորդների հանդիպմանը, բայց ես պահին դրա մասին խոսելու դեռ բան։